Բելարուսում ծավալվող իրադարձությունների ֆոնին, որն ուղեկցվում է բռնությամբ, ուժի գործադրումով, հազարավոր ձերբակալվածներով, խոշտանգվածներով, վիրավորներով և արդեն իսկ արձանագրված մի քանի քաղաքացու մահով, ավելի է բարձրանում այն գործընթացի քաղաքական և ռազմաքաղաքական նշանակությունը, որ ծավալվեց Հայաստանում առանց բռնության և բախումների։ Բելարուսի իրադարձությունները ոչ թե նման են Հայաստանում տեղի ունեցած Թավշյա հեղափոխությանը, այլ մարտի 1-ին, որտեղ անվախ բռնապետերը ժողովրդին լրացնելու համար 10 հայի սպանեցին ու էլի կսպանեին, սակայն ժողովուրդը վախեցավ և հետ կանգնեց։ Այդպես Լուկաշենկոն է սկսել սպանելով լրացնելու գործընթացը, որի հետագա արդյունքը ցույց կտա միայն ժամանակը։ Քաղաքական իրավիճակը լարված է նաև Ադրբեջանում, որտեղ բռնապետ Ալիևի ընտանիքից ազատվելու փորձ է արվում, և եթե այսպես շարունակվի, հնարավոր է մարտի 1-ի սցենարը կրկնվի նաև Ադրբեջանում։ Բելարուսի և Հայաստանի համեմատությունը, բացառիկ տարբերություն, առաջին ԵՄ-ը գրում է։ Բելարուսում տեղի ունեցող զարգացումները հաճախակի են համեմատում Հայաստանում 2018-ի իրադարձությունների հետ։ Այդ զբաղմունքը լցնում է բելարուսական իրադարձությունների հայաստանյան դիտարկումների մի զգալի հատվածը։ Գործնականում, եթե կա նմանություն կամ ընդհանրություն, ապա լոկ այն իմաստով, որ ինչպես Հայաստանում, Բելարուսում էլ այսօր վճռվում է ամենևին ոչ լոկ մեկ առանձին վերցրած պետության ճակատագիր, այլ ծավալվում է ռեգիոնալ և ընդհուպ աշխարհագրային ռազմաքաղաքական նշանակության զարգացում։ Ընդհանրությունը թերևս այն, որ այդ զարգացումը ծավալվում է հետխորհրդային տարածքում կամ, այսպես ասած, եվրասիական համակարգում, որը առնվազն անցնող հնգամիակում Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը փորձում էր վերածել ԽՍՀՄ վերակենդանացման ակցիայի։ Խորքային բովանդակային իմաստով Հայաստանում և Բելարուսում տեղի ունեցողը արմատապես տարբեր է, ինչի պատճառներն իհարկե տասնյակ։ Ավելին, Բելարուսում ծավալվող ֆոնին, որն ուղեկցվում է բռնությամբ, ուժի գործադրումով, հազարավոր ձերբակալվածներով, խոշտանգվածներով, վիրավորներով և արդեն իսկ արձանագրված մի քանի քաղաքացու մահվան, ըստ էության, էլ ավելի է բարձրանում այդ գործընթացի քաղաքական և ռազմաքաղաքական նշանակությունը, որ ծավալվեց Հայաստանում առանց բռնության և բախումների։ Այն, ինչ տեղի է ունենում Բելարուսում, ընդգծում է Հայաստանում կատարվածի բացառիկությունը, և սա լոկ խորհրդանշական հանգամանքն մանկ չէ, որ կարող է արտնացնել լոկ զգայական արձագանքներ։ Դա քաղաքական կապիտալ է, որը պետք է դնել աշխույժ շրջանառության մեջ, թե ներքին, թե արտաքին իմաստով։ Խոսքը պետական շրջանառության մասին չէ, այլ հանրային դիսկուրսի ծավալման, դրա որակի շեշտադրումների, բովանդակային ուղենիշների, որոնք պետք է միտված լինեն դեպի ապագա։ Ի վերջո, խոշոր հաշվով Բելարուսն այսօր բախվել է մի շարք խորքային համակարգային խնդիրների, որոնք բնորոշ են եվրասիական հարթությանն ու մտածողությանը, և դրանցից առանցքայիններից մեկն էլ հենց այն է, որ պետությունը, հասարակությունը բախվում է փոփոխության մեխանիզմների, տարբերակների, սխեմաների բացակայությանը, վակումի։ Բռնությունը ծնվում է այդտեղ։ Ամբողջատիրական և ավտոկրատ կառավարման տարիների ընթացքում այդ վակումի գաղտնիքը չի էլ նշմարվում, մինչև հանրություններն ու պետությունները չեն կանգնում փաստի առաջ։ Բելարուսն այսօր այդ փաստի առաջ է, մի բան, որից փաստորեն կարողացավ խուսափել Հայաստանը, բայց նաև մի ծուղակ, որում կարող է հայտնվել, եթե չմշակվեն Հայաստանում հասարակական քաղաքական դիսկուրսի համատեքստում փոփոխությունների և այլընտրանքների գեներացիոն հզորություններ, որով հետև լոկ լեգիտիմ առաջնորդի կառավարումը չի ապահովագրում կամ երաշխավորում այդ վակումից և հետևաբար բռնության փաստի առաջ կանգնելու ճահճից։ Ըստ այդմ, Հայաստանը ունի 2018 թվականի բացառիկությունն ապագայում ինստիտուցիոնալ օրինաչափության վերածելու խնդիրը, որը լինելու է ռեգիոնալ առաջատարության կարևոր գրավականը։ Սեփական նստավայր ժամանելով ուղաթիրով և ավտոմատով Լուկաշենկոն ծաղրի ու մեմերի առարկա է դարձել համացանցում։ Այդ օրը ընդդիմությունը մեծ երթ էր կազմակերպել դեպի նախագահի նստավայր։ Լուկաշենկոն հեռացել էր նստավայրից և ուղաթիրով հետևել իրադարձություններին, և երբ ցուցարարները հեռացել են, նա ասել է. «Ցրվեցին առնետների պես»։ Փորձագետները նշում են, որ ժամանակին Ուկրաինայից նախագահ Յանուկովիչի ամոթալի փախուստը տեղի է ունեցել հենց նրա նստավայրի մոտ երթի ժամանակ, և Լուկաշենկոյի մոտ դա ծանր ասոցիացիաներ էր առաջացրել։ Ուղաթիրով ժամանելու կադրերը հակառակ էֆեկտ են ունեցել և կոտրել են բրուտալ առաջնորդի նրա միֆը, իսկ դիկտատորի համար ամենասարսափելին ծաղրի առարկա դառնալն է։ Լուկաշենկոյին առայժմ պահում են Պուտինը դիկտատորական համերաշխությունից ելնելով,
թեև անձնական հակակրանք ունի նրա հանդեպ։ Լուկաշենկոյի անկումը հանրության պահանջով կնշանակեր նախադեպ Ռուսաստանի համար, ինչը հետընտրական այս օրերին Պուտինին պարբերաբար հիշեցնում է Լուկաշենկոն։ Միևնույն ժամանակ Ռուսաստանի համար կարևորագույն խնդիր է Ուկրաինայի օրինակով Բելարուսը չկորցնելը, որը ռազմաքաղաքական վերջին ֆորպոստն է արևմուտքում և Ռուսաստանի առայժմ սլավոնական նկարագրի վերջին կռվանը։ Կրեմլում մի շարք սցենարներ են քննարկվել ուժային միջամտությունից մինչև իշխանության վերահսկերի փոխանցումը, որի պարագայում կպահպանվի միասնական պետությունը և բելարուսական խոշոր ակտիվները կանցնեն ռուսական բիզնեսին։ Կարծես թե ընտրվել է երկրորդ տարբերակը, թեև վերջին օրերին գեներացվում է արտաքին ուժային միջամտության սպառնալիքը։ Ըստ ամենայնի, Կրեմլը այդպիսով փորձում է օգտագործել Բելարուսի իրավիճակը արևմուտքի պատժամիջոցները հանելու կամ մեղմելու համար, սակայն անօգուտ։ Լուկաշենկոն առայժմ շարունակում է մնալ նախագահական նստավայրում, շրջապատված ՕՄՕՆ-ով, Պուտին արևմուտք բանակցության և ընդդիմության բացառիկ խաղաղ գործողությունների արդյունքում։ Լուկաշենկոն հանձնեց Բելարուսը, Պուտինի ասեղը։ Տեղի է ունեցել Բելարուսի նախագահի պաշտոնը զբաղեցնող Ալեքսանդր Լուկաշենկոյի և ՌՌ նախագահ Պուտինի հերթական հեռախոսազրույցը, որը չորրորդն է հետընտրական շրջանում։ Ըստ հաղորդակցության քննարկվել է Բելարուսում առկա վիճակը, այդ թվում արևմտյան համատեքստով, նաև կորոնավիրուսի դեմ պայքարը։ Այդ առումով պայմանավորվել են, որ Բելարուսի քաղաքացիները կամավորության սկզբունքով կներգրավեն ռուսական պատվաստանյութերի փորձարկման երրորդ փուլին, իսկ Բելարուսը կլինի առաջին պետությունը, որ կստանա ռուսական պատվաստանյութ։ Պատվաստանյութը խորհրդանշական է, Լուկաշենկոն հանձնել է Բելարուսը Պուտինի խնամքին։ Բելարուսի նախագահը ձեռքն էր վերցրել զենքը, իսկ Պուտինը փաստորեն երկիրը վերցնում է ասեղով, խոշոր հաշվով չի էլ վերցնում, այլ արձանագրվում է այն, որ ավարտվել է Բելարուսի 26-ամյա նախագահի խաղի ժամանակը, ինչի պատճառն այն է, որ սպառվում է նաև Պուտինի ժամանակը։ Բելարուսի իրադարձությունները այդ իմաստով թվում է, թե որ լոկ հետընտրական զարգացման դասական դրսևորում են։ Իրականում այդ զարգացումները ավելի շատ առավել խորքային իրողությունների դրսևորման հետևանքներից մեկը։ Դրա վկայությունը Լուկաշենկոյի պահվածքն ու գործողություններն էին մինչև ընտրությունը։ Պուտինը ինքն ունի ժամանակի խնդիր, չնայած զրոյացմանը, հետևաբար կա խնդիր պայմանավորվել ազդեցության գոտիների հարցում, նոր աշխարհակարգի համատեքստում, որի շուրջ քննարկումներ ՄԱԿ ԱԽ մշտական հնգյակին առաջարկել է հենց ինքը ՌՌ նախագահը։ Հնգյակը գործնականում մերժել է այն, իսկ նոր աշխարհակարգը ձևավորվում է ԱՄՆ Չինաստան գերակայությամբ։ ՌՌ նախագահը հայտնվել է բավականին բարդ վիճակում, թե ժամանակն է քիչ, թե տարածությունը։ Պուտինը նկատելիորեն փորձում է Բելարուսում ընդլայնել աշխարհակաղակական պայմանավորվածության տարածությունը, ինչի վկայություն այն է, որ նա Բելարուսի հարցը քննարկում է եվրոպական առաջնորդների հետ։ Միաժամանակ պետ քարտուղարի տեղակալի մակարդակով խաղի մեջ է մտնում նաև Վաշինգտոնը, որը նոր քննարկումներ է սկսում Լիտվայում գտնվող հաղթած տեկնացու Սիխանովսկայի հետ։ ՌՌ-ն այժմ ոչ թե զորք է մտցնում Բելարուս, այլ պատվաստանյութ, կհասնի բանակետի, որ Բելարուսն էլ կդառնա այսպես ասած ռազմականացված առևտրի առարկա։ Համենայն դեպս ուշադրության է արժանի այն, որ Մինսկը տեղեկություն բաց թողեց, թե ՆԱՏՕ-ի անդամ Լիտվայի ռազմական օդանավերը խախտել են Բելարուսի սահմանը, թեև պարզվեց, որ դա եղել է ընդամենը փուչիկների խումբ, որով Լիտվայից աջակցություն են հայտնել բելարուսցիներին։ Մինսկը փուչիկներին հարվածել է ուղղաթիռներով, միաժամանակ հերքել, թե խախտել են Լիտվայի օդային սահմանը։ Պահը նուրբ է, որովհետև խոսքը ՆԱՏՕ-ի անդամ պետության մասին է, և Լիտվայի ուղղությամբ սա դրանքը ՆԱՏՕ-ին կդնի բավականին պատասխանատու վիճակում, ինչպես օրինակ Ադրբեջանն է Հայաստանի սահմանին սա դրանքով անհարմար դրության մեջ գցում ՀԱՊԿ-ին։